Okay. Sorry, trying to see if our live is working. Okay, great. It is wonderful. So also going to broadcast so that attendees can also hear us. Okay, great. And we can begin. On this end looks good. Շատ լավ, բարի երեկո, ես Մարգարիտա Բաղդասարյանն եմ, ներկայացնում եմ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը եւ կվարեմ այսօրվա ասուլիսը։ Ինչպես գիտեք, ասուլիսի բանախոսներն են լինելու Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանը, Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին, Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լաքոտը եւ Ֆրանսիայի բժշկական խմբի ղեկավար Ալեքսանդր Մինյոնը։ Ասուլիսի թեման է Հայաստանում կորոնավիրուսի դեմ պայքարում Սփյուռքի եւ միջազգային համագործակցության միջոցառումները եւ աջակցությունը, հնարավոր նոր նախաձեռնությունները։ Բանախոսները հակիրճ անդրադարձ կկատարեն թեմային, այնուհետև ասուլիսը կշարունակվի հարց ու պատասխանի ձևաչափով։ Ընտրում եմ պարոն Սինանյան, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Նախ ուզում եմ ողջունել բոլոր մեր հայրենակիցներին եւ նաեւ իմ գործընկերներին, որոնք մասնակցում են մամլո ասուլիսին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել գործընկերներին այն կարևոր աշխատանքի համար, որը տարվում է Հայաստանում կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում։ Պարոն նախարարը, պարոն Արսեն Թորոսյանը եւ իրեն ղեկավարվող գերատեսչությունը հսկայական ջանքեր են գործադրում, որպեսզի Հայաստանում կորոնավիրուսի համավարակի պայքարում մենք մինիմալ կորուստներով կամ փոքրաթիվ կորուստներով դուրս գանք հաղթական եւ համոզված եմ, որ այդ ուղու վրա ենք, սակայն այդ ուղին իհարկե անհնար կլիներ առանց նաեւ Հայաստանի Հանրապետության այլ գործընկերների, որոնք այս պահին եւս մեզ աջակցում են, որպեսզի կարողանանք համբուրջ ջանքերով լուծել այս խնդիրը։ Եվ դրա համար ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսիին, որը մեր նախորդ այս վերջին ֆրանսիական բժիշկների թիմի ներկայությունը Հայաստանում հնարավոր դարձրեց USAID-ի միջոցով ֆինանսավորման շնորհիվ, դրա շատ շնորհակալ ենք, շատ երախտապար։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Ջոնաթան Լաքոտին, դեսպան Լաքոտին, որը ստանձնել է երկրորդ թիմի ներկայությունը Հայաստանում, հոգալով բոլոր այդ ծախսերը, շատ շնորհակալ ենք։ Նաև շնորհակալ եմ ֆրանսիացի ժողովրդին, որ այսքան արագ արձագանքեցին ֆրանսիացի բժիշկները եւ արդեն այսօր երկրորդ թիմն է գալու Հայաստան, որի համար շատ ուրախ ենք։ Իհարկե շատ շնորհակալ եմ դոկտոր պրոֆեսոր Ալեքսանդր Մինյոնից, որը ղեկավարում է բժիշկների թիմը, որը ներկայում գտնվում է Երևանում եւ համոզված եմ այսօրվա ժամանող թիմի հետ փորձի փոխանակում տեղի կունենա, մինչեւ թիմերը տեղերով փոխվեն։ Ուզում եմ մի փոքր շատ հակիրճ ներկայացնել մեր գրասենյակի աշխատանքը այս վերջին ամիսների ընթացքում կապված կոնկրետ համավարակի հետ։ Բնական է, որ համավարակի առաջին իսկ օրերից մենք հետևել ենք առողջապահության նախարարության թելադրանքին այն իմաստով նրանք մեզ ուղեցույց են տվել, թե ինչպիսի կարիքներ ունի Հայաստանի Հանրապետությունը, ինչով կարող ենք մենք աջակցել Սփյուռքի մեր հայրենակիցներին ներգրավելով այս գործընթացներին եւ դրա հետ կապված շատ աշխատանք է տարվել, սկսած հենց առաջին օրերից Միացյալ Նահանգներից 1 տոննայից ավել առողջապահական պահպանական գույք բերելուց մինչև ֆինանսների գոյացումը տարբեր հայկական ընկերությունների եւ տարբեր կազմակերպություններից, որի միջոցով մենք կարողացել ենք Հայաստանին այդ պահին շատ անհրաժեշտ առողջապահական գույք ձեռք բերել։ Հիմա էլ շարունակում ենք մեր աշխատանքը առողջապահության նախարարության հետ, դեսպանատների հետ, մեր հայրենակիցների հետ, որպեսզի կարողանանք այս պահին մեր համար ամենակարևորը, այսինքն բժիշկների ներկայությունը ապահովել Հայաստանում, ասեմ, որ ակտիվ աշխատանքներ են գնում նաև ամերիկահայ համայնքի հետ եւ այնտեղ էլ թիմ է պատրաստվում, որպեսզի գա
Հայաստան, այս պահին ունենք նաև հետաքրքրվածություն Ուկրաինայից, ունենք հետաքրքրվածություն մեր այլ համայնքներից, այնպես որ աշխատանքը լինելու է շարունակական, հույսով եմ որ բոլորս լցված ենք համբերությամբ եւ պատրաստ ենք միահամուռ ուժերով հաղթահարել այս շարքային դժվարությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Սինանյան, պարոն Թորոսյան, խոսքը ձերն է։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի տիկին դեսպան, պարոն դեսպան, պրոֆեսոր Մինյոն, պարոն Սինանյան եւ հարգելի Մարգարիտա։ Շնորհակալություն նման ֆորմատով քննարկում կազմակերպելու համար, որովհետեւ մեր օրերում օֆլայն եւ այսինքն իսկական ֆորմատով հանդիպելը շատ դժվար է ստացվում եւ նաեւ վտանգ է ներկայացնում, հետեւաբար մենք պետք է սովորենք այս տիպի հանդիպումներին։ Ես ուզում եմ շարունակել պարոն Սինանյանի խոսքերը, շնորհակալություն հայտնելով մեր բոլոր գործընկերներին այս դժվարին իրավիճակում մեր կողքին լինելու համար, սկսած անձնապես մարդկանցից եւ վերջացրած նրանց ներկայացրած երկրներով, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, տվյալ դեպքում լոգիստիկ մեծ օժանդակության համար, Ֆրանսիային եւ նաեւ ֆրանսիացի բժիշկներին, ինչպես նաեւ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակին, որ այո, պարոն Սինանյան, նաեւ հատուկ շնորհակալություն ձեզ, որ համավարակի սկզբի օրերից մեր կողքին եք, ես հիշում եմ կազմակերպված բոլոր ապրանքների օգնությունները Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Չինաստանից, որ ձեր օգնությամբ մենք ստացանք եւ նաեւ այս գործում ձեր ներդրումը ես անկեղծ ասած սկզբի ժամանակ նույնիսկ չգիտեի որ դուք ներգրաված եք այնքան այլ գործերով զբաղված էի բայց դա շատ ուրախացա որ հասկացա որ այսպես կոլեկտիվ ջանքի արդյունք է այս առաքելությունը Հայաստան եւ նաեւ ուրախ եմ որ այն շարունակական է լինելու մենք այսօր առավոտյան հանդիպել ենք պարոն Լակոտի եւ պրոֆեսոր Մինյոնի հետ եւ քննարկել ենք թե արդյունքները առաքելության եւ թե շարունակականությունը ինչպես անենք որ փորձի փոխանակումը երկարատև տևի եւ նաեւ սա դիտվի որպես ոչ միայն օգնության ձեռք այս դժվարին իրավիճակում այլև հնարավորություն ապագայում ավելի ամուր կապեր հաստատելու հայ եւ ֆրանսիացի եւ հատուկ եմ ուզում նշել ֆրանսիացի եւ ոչ թե ֆրանսիա-հայ, որովհետեւ դա նույնպես շատ կարեւոր է մեր եղբայրական ժողովուրդների համար դա միշտ այդպես է եղել սկսած դեռ Սպիտակի երկրաշարժից, ինչի համար շատ շնորհակալ ենք Ֆրանսիային եւ Ֆրանսիայի ժողովրդին եւ շարունակվում է հիմա այս ծանր իրավիճակում Ուզում եմ նաև իհարկե ասել, որ նման նախաձեռնություններ մենք ունենք նաև այլ երկրների հետ, որոնք արդեն Հայաստանում են եւ կլինեն Հայաստանում, դա Լիտվայից, Ռուսաստանից, ապագայում հնարավոր է նաև Իտալիայից ժամանող առաքելություններն են, եւ շատ կարեւոր եմ համարում, որ արտակարգ իրավիճակներում կարողանում ենք արտակարգ լուծումներ գտնել, որովհետեւ սովորական մեթոդները չիմա չեն աշխատում, ամեն ինչ պետք է անել արագ որոշումների կայացումը պետք է լինի ճուշացած, ռեսուրսների հատկացումը պետք է լինի արագ, որը սովորական իրավիճակում դժվար թե լիներ եւ նորից եմ այս ամենի համար ուզում շնորհակալություն հայտնել թե մեր աջակից պետություններին եւ թե անձնապես այդ պետությունները ներկայացնողներին, նաեւ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել այս կոնկրետ առաքելության համար Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին եւ դրա տնօրենին Դավիթ Փափազյանին, որովհետեւ առաջի մարդը ում հետ ես խոսել եմ այս առաքելության մասին ինքն է եղել, նա հիմա կարծես թե մեր չի, բայց մենք չենք կարող մոռանալ իր ջանքերը։ Շնորհակալություն հատուկ պարոն Փափազյանին։ Ես պատրաստ կլինեմ պատասխանել այս ֆորմատով հարցերի, չեմ ուզում ավելի երկար խոսել, որպեսզի մեր գործընկերներն կիսվեն իրենց տպավորություններով եւս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Թորոսյան, Տիկին Թրեյսի, խնդրում եմ։ Thank you, and I'm very happy to be here today to discuss the U.S. Embassy's successful partnership with the government of Armenia's High Commission for Diaspora Affairs and the Ministry of Health, and it's good to be in such distinguished company today.
The COVID-19 pandemic knows no borders, so we must all work together to combat its effects and stop its spread. When we heard from our government partners that more doctors were needed, we immediately began to look into how we could help. And I am proud that we were able to fund a grant to the High Commissioner for Diaspora Affairs to make it possible for this medical mission to fly out from France. We are happy to have supported flight costs as well as lodging and per diem, translators, and more. And we are grateful to our partners who provided valuable logistical assistance to make this life-saving project a reality. David Papazian, as the Minister of Health noted, deserves a big thank you for his swift efforts in identifying the French doctors who are volunteering their time. And of course, we are so appreciative of this French medical team for providing much needed assistance during this most difficult time in the COVID-19 pandemic. We are happy to see how France has successfully curbed the spread of the virus, and we are hoping that Armenia can benefit from the experience of France's medical professionals in beating back the pandemic. The embassy has been proud to partner with the High Commissioner's office on 19 different webinars that have connected Armenian diaspora doctors online with their peers in country as they seek creative cures to the disease. And we are also grateful for the leadership from Minister Thorosyan, his team, and Armenia's medical professionals who have been working around the clock over these past months. We are also grateful to the Diaspora High Commissioner Sinanyan for his support and effort in making this project a reality. This medical mission is in addition to more than $5 million in new assistance the US government has provided to date to support Armenia's response to COVID-19. This includes procuring testing kits and essential medical equipment, building the capacity of the labs, training medical staff, and providing food packages for vulnerable families. This has also included equipment for the Ministry of Emergency Situations so they can better man the call centers and respond to the emergency needs, training the Ministry of Labor and Social Affairs, and providing support to the Information and Public Relations Center in the Prime Minister's office to assist in ensuring that important health and safety messaging is communicated with the public. We remain committed to the partnership with the government of Armenia to defeat the COVID threat, a threat we share in the United States and one which unites us around the world. Helping each other and sharing our experience is how we will beat this virus. I'm confident that working together on this common challenge, we will succeed. Shnora Kalutsin. Շնորհակալ եմ Տիկին դեսպան, իսկ հիմա խոսքը կփոխանցենք Ֆրանսիայի դեսպան պարոն Լակոտին, խնդրեմ։ Thank you very much. This is a very special day for all of us because not only we have now 10 doctors in Armenia for more than 1 week, but the second team is arriving precisely this evening. And I am very grateful to all those who have facilitated these missions. The Ministry of Health, the High Commission for Diaspora, of course, the support of the US Embassy and USAID. And this is a beautiful symbol of French-American cooperation. We've been long-time allies, but I'm really happy to see that our friendship is serving Armenia in these very difficult times. So France is very proud to support the second mission arriving this evening. All these doctors will be supporting their Armenian colleagues who have been doing a tremendous job during the last weeks in the context we are facing currently in Armenia. And the objective of these missions is to help to share our own experience from France, where we successfully managed to curb the virus, and to share experience and to give advice to all the Armenian doctors who are currently combating this disease. I'm also convinced that we are in common writing a new page in our medical cooperation. France, the United States, other European partners, Russia, of course, and that beyond the response we are bringing to the COVID crisis currently, we can look forwards and envisage a more in-depth cooperation in the field of medicine with Armenia. So I think we are writing a beautiful page of our relations together, and I'm really grateful for the commitment of every single one of you to this mission, and of course very grateful to our doctors.
who have left France with very short notice, jumped in this charter plane 1 week ago, and I think who had very interesting time in Armenia. I think they have really spent every single hour with their colleagues. There is this very famous photo of Professor Mignon literally sleeping in the corridor of Saint Grigor Hospital. I think this photo tells a lot of his commitment vis-a-vis his Armenian colleagues, and it will symbolize what this week in Armenia has been. This has been a very, very intensive week, a very strong moment of cooperation between all our countries, and this illustrates that when Armenia is facing difficulties, all together, France, United States, European Union, and other partners, we are by your side. Thank you. Լավ, շնորհակալություն պարոն Լակոտ։ Եվ հիմա խոսքը տալիս ենք դոկտոր Ալեքսանդր Մինյոնին, արդեն 10 օր է ինչ գտնվում եք Հայաստանում եւ աշխատում եք մեր առողջապահական համակարգում, ինչ կասեք ձեր փորձի մասին։ Well, I would like to thank everyone on the floor. Obviously, the diaspora, the Armenian diaspora, the Minister of Health, and the 2 ambassadors who made possible this mission. It was a great time here. We appreciated the welcome of the doctors, nurses who are working a lot to cope with this COVID disease. It was a big experience for us also because we didn't know Armenia. The whole of us, the 10 people from the first mission, were not coming from Armenia. But I heard that maybe we might have some Armenian genes that we didn't know about them, but we are now part of Armenia's brand, and it was a real pleasure to be there. The second mission will now be mainly constituted by Armenian people, and I would like to thank Professor Laurent Papazian, who is a very famous and worldwide known intensivist on respiratory failure and respiratory distress syndrome that will arrive this evening in Armenia to help and make the continuity of our first mission. What we did is we tried to understand what was the situation, then to try to understand the protocol, the guidelines that Armenia was following, the way they were managing the most severe cases, because we were involved into the ICUs of 2 main hospitals involved into COVID disease. And we tried also to look at improving practice. So the aim of this mission was not to come with fishes, but to learn or to train the Armenian people how to fish and better fish for the next time when we leave the country. So what seems to me interesting is that it may be in fact the first step of a cooperation, as the French ambassador mentioned, about the healthcare system reorganization, a new way to think about the French and Armenian collaboration around our hospital centers, university hospital-based centers, and so on. And I think that we will be happy to be part of this new project. So to summarize the situation, there has been a lot of new cases during the last 15 days in Armenia. As you know, the big numbers are when you've got 100 new cases, you have 15 patients going to the hospital, you've got 5 of them going to intensive care, and it leads to almost 2 or 3 deaths, which is a huge number. So this is quite the same situation in Armenia like in other countries, because the doctors and the systems is working hard to cope and to deal with all these new patients arriving. I'm happy to know and to understand that in Armenia, the general rules that are being asked for the general population is rather well used. They are compliant to the mask, they are compliant to some kinds of social distanciation and hygiene and so on. So I hope, yes, of course, always mask and mask and mask to limit the number of new cases, because limiting the number of new cases means limiting the number of patients arriving in the hospitals, limiting the number of patients arriving into the ICU, and therefore do not exceed the number of patients that can be correctly treated
if there is a small number of patients arriving into the ICU. So this was the first message. It is the go on with the instructions for general population to limit the number of new cases. And the second is to tell to, and I told it this morning to the Minister of Health, consider that the doctors and nurses are doing a hard work, a wonderful hard work made of generosity and solidarity. Everyone is working very hard. These are 24 hours shifts, day and night shifts for both doctors and nurses, which is absolutely exhausting. And we think that this commitment of all of them is very interesting for the future, because healthcare will become and will become a new old project for the society, which means that maybe there might be in the future next students to become nurses and doctors, and to build a new system of solidarity and also improving healthcare in your Armenian country. And once again, thank you so much for your welcome. We try to do our best for your country. We try to do our best to train and to help the Armenian peoples, and we have been learning a lot as well. And it was a really good experience. And of course, we will come back in Armenia as soon as COVID is finished, and it will be with a lot of pleasure. Thank you so much. Շնորհակալություն դոկտոր Մինյան, իսկապես մենք ենք իմ կարծիքով բոլորս էլ շատ շնորհակալ ենք ձեզ եւ ձեր թիմին, եւ հիմա կանադառնանք արդեն հարցերին։ Ուզում եմ նշել, որ խոսքերի ընթացքում շատ հարցերի արդեն անդրադարձել ենք, ուրեմն կկարդամ այն հարցերը, որոնց դեռ խոսքի ընթացքում չենք անդրադարձել։ Ուրեմն առաջին հարցը EVN report-ի Ռուբինա Մարկոսյանն է հարցնում, հարցը ուղղված է պարոն Թորոսյանին, նկատի ունենալով, որ այսօր Հայաստանում աշխատում են բժշկական խմբեր տարբեր երկրներից COVID-19-ի բուժման տարբեր փորձառությամբ, ինչպես է համակարգվում այս բոլոր միջազգային առաքելությունների աշխատանքը, հաշվի առնելով, որ խնամքի բուժման մեթոդաբանությունների տարբեր երկրներում տարբեր կարող են լինել։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում բժշկությունը եւ բժշկագիտությունը այդքան էլ տարբեր չի աշխարհի տարբեր երկրներում, ինչքան էլ որ միգուցե ոչ մասնագետին այդպես թվա։ Նույնը վերաբերում է COVID-19 հիվանդությանը եւ հայ բժիշկները եւ մեր առողջապահությունը դրա հայտնաբերման սկզբի օրերից սկսած շարժվում է այն ապացուցողական բազայի վրա, որը կա աշխարհում եւ որը թարմացվում է աշխարհում կամ փոփոխվում է աշխարհում եւ այդպես շարունակ։ Իհարկե կան դպրոցի բժշկական դպրոցի ճակերտավոր առանձնահատկություններ տարբեր երկրներում, օրինակ հայկական բժշկական դպրոցի ինչ որ մի առանձնահատկություն ունի, ռուսականը, ամերիկյանը, եվրոպականը, սակայն լինելով մի ընդհանուր գիտության կրող եւ մասնագիտության կրող շատ հեշտ է եղել հասկանալ մեր ֆրանսիացի գործընկերներին, լիտվացի գործընկերներին, ռուս գործընկերներին եւ նաեւ մյուս գործընկերներին, ավելին ես արդեն բազմաթիվ տեղերից լսում եմ, որ այս փորձի փոխանակումը երկուստեք շատ հետաքրքիր է եղել, նաեւ տարբեր երկրների առանձնահատկություններ հաշվի առնելով, տարբեր երկրների բժիշկների փորձը հաշվի առնելով, որտեղ երկրները ի սկզբանե լինելով ոչ թե ապացուցողական բազայի, այլ կիրառական բազայի իմաստով տարբեր կերպ են մոտեցել, սկսած որ պացիենտներն են հոսպիտալացել եւ որոնք տանն են բուժվել, ինչքան շուտ է այդ ամեն ինչը արվել, վերջացած որ պացիենտներն են տեղափոխվել վերակենդանացման բաժանմունքներ եւ վերակենդանացման բաժանմունքներում ինչպիսի վարման պրոտոկոլներ են ունեցել, ես կարծում եմ, որ մեր փորձը նույնպես կարող է ուսանելի լինել աշխարհի շատ, այդ թվում մեզնից բավական զարգացած երկրների համար։
Սակայն մենք այս ամեն ինչին նայում ենք որպես համատեղ մի մարտահրավեր եւ այդ համատեղ գիտելիքի ձևավորման մեջ ուզում ենք իհարկե նաեւ մեր ներդրում ունենալ, նաեւ քաղել այդ համատեղ գիտելիքից։ Կարող եմ ասել, որ մենք հենց սկզբի օրերից ունեցել ենք մեր սեփական բժշկական ուղեցույցները հիվանդությունը վարելու, որոնք արդեն 3 անգամ առնվազն թարմացվել են եւ նույնիսկ շատացել են, արդեն ոչ թե մեկ, այլ մի քանի ուղեցույցներ կան տնային վարման, հիվանդանոցային վարման, վերակենդանացման վարման, որոնք էլի կրկին քաղվել են եւ հենվել են միջազգային ապացուցողական այդ պայն հասանելի բազայի վրա։ Եվ ես այդտեղ որևէ խոչընդոտ չեմ տեսնում, հակառակը տեսնում եմ հնարավորություն այն հարստացնելու եւ ավելի ուսանելի դարձնելու մեր բժիշկների համար եւ ես իհարկե այսօր լսել եմ պրոֆեսոր Մինյոնին իր կարծիքը այս հարցի շուրջ, կարծում եմ լավ կլինի, որ ինքն էլ արտահայտվի այդ փորձի փոխանակման եւ տարբեր առողջապահական համակարգերից բժիշկների ներգրավման մասին, տալով ներ մասնագիտական կարծիք։ Շնորհակալություն։ Պարոն Մինյոն, ուզում եք ավելացնել։ Yes, I would like to confirm what just said the Minister of Health, which means that currently the guidelines are international guidelines. Almost all countries are okay about the knowledge of the disease and about the best practice. So we didn't find many differences between the Armenian guidelines and the French one. Hopefully, Armenian had been using already for most of them dexamethasone, which is now the last medication that has been shown to be effective to reduce mortality in the most severe form of the disease. The only difference could be around this famous chloroquine or hydroxychloroquine, you know, coming mainly from France with a lot of debate and a lot of story around its possible beneficial effect associated with some harmful effects. And in fact, we currently have no evidence of any positive effect of hydroxychloroquine, as you may be aware. But when dealing with the most severe form of the disease in the ICU patient, we stop hydroxychloroquine because it's not more the problem. The problem is not due to the virus. The problem is due to the immune response, which is overactivated in some people, and that may lead to organ injury, and especially lung injury, that will precipitate oxygen dependency and the requirement to mechanical ventilation. And honestly, the protocol guidelines are very well followed, and they are almost the same in quite, I think, many countries worldwide. So there was no problem related to the adaptation of the protocol. We were following the Armenian protocol, which is an excellent one and has been designed according to evidence-based medicine. So no problem with that. The good point for us was to try to improve primary care and to improve what is the techniques about oxygenation, what are the good techniques about mechanical ventilation, which in fact requires a lot more workload, but may be associated with better outcome. So it was very simple things about primary care of the patient and not changing so much the guidelines related to the medication. One important point also is the application of anticoagulation, which you are all aware about the importance, because all these patients are really in a situation of pro-inflammatory, pro-coagulant setting, which may lead to venous thromboembolism, acute pulmonary embolism that may lead to sudden cardiac arrest. And all the Armenian people are now treated correctly. So I was very impressed that the guidelines are excellent and the doctors making their best with the good guidelines in Armenia. Շատ լավ, շնորհակալություն պարոն Մինյոն։ Հաջորդ հարցը նորից պարոն Մինյոնին է ուղղված։ Ստացել ենք Արգենտինայի Սարդարապատ շաբաթաթերթի խմբագիր Դիանա Տեր-Կարապետյանից։ Նա հարցնում է, թե ինչ տեսարանի ակատես եղաք Հայաստան ժամանելուց եւ ինչպիսին է տեսարանը հիմա, որ արդեն գնում եք։ So you speak about the numbers of new cases, and I think that the Minister of Health
is more aware of me than me about the situation. I heard that there were around this week there were around 400 to 700 new cases discovered by RT-PCR, which is, since I told you, will lead to 15% of people going into the hospitals, which means that there are 5 or 6 or maybe 7 hospitals, I don't know exactly the numbers, devoted hospitals for COVID management. And in our, the biggest hospital, which is Grigor Lukarovich, I think, I don't know the exact name, there is an ICU with 55 beds in which we had a lot of new patients arriving. We, of course, had several deaths, unfortunately, but the disease is very severe. And this is a referral hospital, which means that the most severe cases were referred to this hospital, which explains a rather high mortality. The good thing is that at the end of this first week, we could see already some improvement in the management, in the planning, in the anticipation, in the way the staff is performing better management of the cases, which means that when we arrived, they were always rushing to a new case. And now I think that with the head of the department, we have now a strategy to stratify the patients, whether or not they are very risky patients, for which we are going to work a lot, whether or not they are very old and very sick patients with advanced disease, for which it would in fact be a lot of work for maybe not a very good result, therefore limiting somehow the intensity of care, but still going to good care, of course. And finally, the one that can be discharged very quickly in order that the rotation in the ICU would be very clear and very efficient in order to have still beds and to be able to accept all the patients transferred to this hospital. So it was working well. And what now we hope from the new mission coming from France is to see whether or not it's going on. It won't be only a 1 week experience and then finishing. That's the reason why we are going to work with the new team arriving tonight to make a good transmission of what we did, what we saw, and what could be the best way to keep on going and to keep on improving the practice in the 2 hospitals we visited. And we are also happy to know that other doctors were coming from Lithuania, for instance. We have seen some of them in the North Orthopedic Hospital, and we speak together, and it's going very well. So, you know, healthcare is a unique activity where all the people are coming from anywhere are working very well together because we are devoted to the patient and devoted to do our best for humanity. So it's a very, very, very good thing that we are working together and hope to do the best for your country. Շնորհակալություն, դոկտոր Մինյոն։ Արգենտինայից հաջորդ հարցը ուղղված է նորից պարոն Թորոսյանին։ Հարցը հետևյալն է. Համաճարակից հետո ինչպիսին եք ակնկալում, որ կլինի Հայաստանի առողջապահական համակարգի հեռանկարը, արդյոք համակարգը կլինի ավելի ուժեղ, թե թուլացած։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև այն մեզ դրդում է մտածելու առողջության եւ նաեւ առողջապահության կարեւորության մասին, ոչ միայն ոլորտի պատասխանատուներին, այլև ընդհանուր ազգաբնակչությանը, քաղաքականություն մշակողներին, իմ գործընկերներին, կառավարությունում եւ այլ քաղաքական ուժերի։ Եվ մենք տեսնում ենք առնվազն այս կարճ կամ միգուցե արդեն բավական երկար ժամանակահատվածում, որ ուշադրությունը առողջապահական համակարգին շեշտակիորեն աճել է եւ այդ գիտակցումը, որ առողջապահությունը կարեւոր է եւ կարեւոր է լինելու միշտ կա։ Այսինքն մենք հասկանում ենք, որ այդ առումով բավական բան է փոխվել։ Եվ դա բերում է նրան համապատասխանաբար, որ այդ ուշադրությունը վերածվում է նաև նյութական եւ շոշափելի գործողությունների առողջապահական համակարգի համար, երբ որ մենք որպես ոլորտի պատասխանատուներ տեսնում ենք, որ մեր կողմից բարձրացված հարցերը հաճախ լինելով իհարկե կարևոր, դրվում էին նույն շարքում այլ կարևոր հարցերի հետ,
Չնայած որ ըստ մեզ դրանք պետք է լինեին ավելի կարևոր եւ ես հույս ունեմ, որ այդ մոտեցումը դեռ երկար կպահպանվի եւ մեր առողջապահությունը կզարգանա։ Այս ծանր իրավիճակը կլինի կարծես առիթ դրա զարգացման համար եւ մենք հիմա էլ ենք դա արդեն տեսնում եւ փաստացի անում մենք ինքներս, երբ որ մեծացվում են առողջապահական հզորությունները կոնկրետ կոവിഡ്ի դեմ պայքարի համար, որը սակայն միևնույն է օգտագործվելու է հետո այլ հիվանդությունների դեմ պայքարի համար, մահճակալները հիվանդանոցներում, սարքավորումները, բժիշկների վերապատրաստումները, մոբիլիզացիոն ունակությունները, որտեղ արտակարգ իրավիճակներ կարող են միշտ լինել, սկսած էպիդեմիաներից, շարունակած բնական աղետներով եւ դժբախտաբար նաև արտաքին ագրեսիայով, հետևաբար միանշանակ պատասխանը թե կարճ ասեմ, ապա այո, առողջապահական համակարգը ավելի ուժեղացած է դուրս գալու այս մարտահրավերից հետո, չնայած որ դրա մեջ դրվելու են մարդկային անասելի ջանքեր, մեծ էներգիա, ժամանակ, դժբախտաբար նաև մարդկային կյանքեր եւ ճակատագրեր, հույս ունեմ իհարկե առողջապահական համակարգում զբաղված մարդիկ մեծ մասամբ չեն ազդվի, սակայն մենք արդեն մեկ զոհ ունենք բժշկական անձնակազմից եւ նաեւ դրա համար մենք շեշտում, որ բժշկական անձնակազմի պաշտպանվածությունը շատ կարեւոր է։ Եվ նորից անդրադառնալով հարցին եւ ամփոփելով խոսքս, այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որ ուժեղացած դուրս գանք եւ նաեւ այս նախաձեռնությունն է նպաստելու այդ ուժեղացմանը գիտելիքի առումով, ճիշտ գործելակարգերի առումով, կառավարչական հմտությունների զարգացման առումով, ինչպես նաեւ արդեն ասացի, շենքային, սարքավորումների եւ դեղորայքային հագեցվածության եւ ես ուզում եմ իհարկե դա իմ կողմից ասելը միգուցե անհամեստություն թվա, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ առողջապահական համակարգը պետությունից ստանալով աշխարհում ոչ վատագույն տոկոսներից մեկը ՀՆԱ-ից 1.4% իրեն դրսևորում է ինչպես լավագույն ստացողները։ Միգուցե նաև մի փոքր ավելի մահացության ցուցանիշների առումով մենք մինչև հիմա ունենք իհարկե վատ է որ մարդիկ մահանում են, բայց տոկոսի առումով շատ երկրներից ավելի լավ ցուցանիշ, ինչը իհարկե մեր իրավիճակը հատուկ չի լավացնում եւ մենք ուզում ենք միևնույնն է ինչքան քիչ դեպքեր ունենանք եւ ինչքան հնարավոր է քիչ մահեր, բայց ամեն դեպքում առողջապահական համակարգը իրեն դրսևորել է շատ բարձր մակարդակով եւ ես շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր բուժաշխատողներին, որոնք իհարկե կոവിഡ് հոսպիտալներում ներգրավվածները, կոവിഡի սիստեմում ներգրավվածները մոտ 4000 են, սակայն մեր առողջապահական համակարգը ընդհանուր մոտ 40000 հոգի է եւ այդ մարդիկ են, որ կարողացել են մինչեւ հիմա առաջնագիծը պահել, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց դրա համար, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Հաջորդ հարցը Նեդերլանդական օրագիր լրատվական կայքի գլխավոր խմբագիր Աշոտ Կնյազյանից է գալիս եւ հարցը ուղղվում է դեսպաններին։ Սփյուռքից անհանգստությամբ ենք հետևում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը։ Հարգարժան դեսպաններ, ձեր երկրները եւս տուժել են կորոնավիրուսի հետևանքներից, բայց այնուամենայնիվ չուշացրեցինք ձեր օգնությունը Հայաստանին։ Ինչով եք օգնում Հայաստանին եւ ինչով է տարբերվում իրավիճակը ձեր երկրներից։ The first առաջի մասը արդեն իհարկե պատասխանել եք, երկրորդ մասը երևի թե ինչով է տարբերվում Հայաստանի իրավիճակը ձեր երկրներից։ Տիկին Թրեյսի, դուք կարող եք պատասխանել։ Well, thank you. And I think that what I want to go back to is a point that my colleague, Ambassador Lacote, made, which is the importance of partnership. And this was a great chance for the United States and France to partner and in partnership with Armenia. You know, the situation in the United States has been very serious, particularly in certain parts of the country, New York City. I think everybody was watching,
And thankfully, there have been significant improvements. But I think we've also seen in different parts of the United States reemergence of hotspots. And I think this is a message that all of us need to take very seriously everywhere, that there is a need to be very vigilant. I think Dr. Mignon was emphasizing this, the importance of staying very steady on the practices of social distancing, of wearing masks, washing hands. And these are messages, as I said, that are for everyone. But the United States looks forward to, I think, remaining very engaged. We talk regularly with the Ministry of Health, with the Office of Diaspora Affairs, because clearly we have resources there that we hope we will be able to draw on, to tap into. And so I think that what's really going to be required is continuing partnership and collaboration to beat this virus. Thank you. Շնորհակալություն։ Պարոն Լակոտ, կանադառնաք այս հարցին։ Yes, as Lina has said in her first answer, this virus has no borders. And I think the situation Armenia is facing today is exactly the situation we've been through 2 or 3 months ago. So in a certain way, Armenia is experiencing this peak, this surge in numbers with a little delay. And this is what allows our teams to be in Armenia today, precisely because they are after the big wave. And having faced this situation, they can share their experience with their Armenian colleagues. I think that we will find the same solutions in Armenia as we have found elsewhere, which is that everybody must contribute to the collective effort in combating this disease, which means, as it is reminded to us every day by the Ministry of Health, to wear a mask and to wash our hands. And this is the way every single one of us will contribute to this effort. I'm not a doctor, my contribution is very limited, but I'm playing my part in this collective effort. Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը Մարատ Հակոբյանից, Ուկրաինայի հայկական անալիտիկա կայքից, պարոն Սինանյանին է տրվում հարցը, ինչպես է գնահատում Ուկրաինայի հայերի միության կողմից Ուկրաինայում բնակվող հայ ազգի բժիշկների միավորման ստեղծելու նախաձեռնությունը, որը ուկրաինահայ բժիշկներին կհավաքի մեկ հարթակում առցանց բժշկական օգնություն կտրամադրի եւ այսպիսով եւս մեկ անգամ կհամախմբի մասնագիտական ներուժը։ Բնականի դրական եմ համարում նման նախաձեռնությունը։ Ես այս խոսակցությունը մեր ուկրաինական համայնքի հետ ունեցա 3 շաբաթ առաջ, երբ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը մեզ դիմեց այս խնդրով եւ ուրախ եմ, որ ծրագիրը փաստորեն մարմնավորվում է կամաց-կամաց, պատրաստ ենք համագործակցել Ուկրաինայի հայ համայնքի հետ, ինչպես նախկինում բոլոր հարցերում, հիմա էլ այս խնդրով եւ կազմակերպել բոլոր ջանքերը գործադրել, որպեսզի Ուկրաինայից ցանկացող բժիշկների թիմը բարեհաջող հասնի Հայաստան եւ կարողանա իրագործել իր նախաձեռնությունը։ Շնորհակալություն, պարոն Սինանյան։ Հաջորդ հարցը կկարդամ անգլերենով, մեկ վայրկյան։ So the next question is from Alexander Akchatel. He posted it in the Zoom chat, and he is an independent reporter from France. And I believe the question is addressed to the ambassadors. Are there future cooperation projects between the United States, France, and Armenia to fight COVID-19 beyond direct medical assistance planned in the next few weeks? This could include cooperations on health tech or post-COVID stimulus packages, for instance. I'll start, and just let me say that I think what we're finding is that
this is a situation that requires a lot of flexibility and being nimble and staying in constant communication with partners. And this partnership came about in that fashion of just through talking to partners here in Armenia, partners in France. And I think that while I can't speak to anything in the coming weeks, what we are all trying to stay alert to are the possibilities, as I said, where we can pool our resources, share our experiences to help beat the virus. I totally agree that what is happening now with this direct assistance of French doctors will make greater sense if it takes part in a wider scheme of cooperation between our countries and Armenia. And there is a tradition of cooperation between France and Armenia in the field of medicine, which dates back to the tragic events of 1988, the Spitak and Gyumri earthquake, and which means that we have today in Armenia and Goris, for instance, a French center of cardiology. We have in Echmiadzin a French dentistry, which serves the people who need it in the regions of Armarvir and Ararat. And I think we must do the same now, build on this experience and find long-term cooperations between our countries, not only on COVID, of course, but on other health issues like cancer, like combating smoking, and everything which can help the Armenian medical sector to be more sustainable, to respond to the needs of the population. Շնորհակալություն, պարոն Լակոտ։ Հաջորդ հարցը Հունգարիայի հայկական ռադիոյի ժամի փոխխմբագիր Սոսեից է։ Հարցը հետևյալն է. Առողջապահության նախարարին ինչն է այն լուրջ խնդիրը, որը Հայաստանը չի կարողանում զսպել վիրուսի բարձր թվերով վարակման տարածումը։ Իրականում շնորհակալություն հարցի համար։ Ես կարծում եմ, որ հարցը միայն կամ այս խնդիրը միայն Հայաստանի մասով չէ, ընդհանրապես վարակիչ հիվանդությունները զսպելը այդքան էլ հեշտ չէ, հատկապես այն վարակիչ հիվանդությունները, որոնք տարածվում են հաճախ առանց սիմպտոմների։ Եվ միշտ պետք է հիշել, որ մենք խնդիր ունենք նաև ընդհանրապես շարունակելու կյանքը, որովհետև զսպման մեխանիզմները մենք գիտենք ինչպիսին են եւ կիրառել ենք սկզբի օրերին եւ նաեւ դրա պատճառով է, որ ինչպես իմ գործընկերները օրինակնոր նշեցին, դեսպանները Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի ծանր իրավիճակ ունեցել են ամիսներ առաջ, ինչպես մենք հիմա մենք այն ժամանակ բավական էֆեկտիվ զսպող միջոցառումներ իրականացրեցինք եւ պատրաստեցինք մեր առողջապահական համակարգը կոպիտ ասած ավելի վատ իրավիճակի, որը մենք ունենք հիմա։ Եվ այդ թվերի զսպման գործում, եթե անկեղծ ասեմ, առողջապահական համակարգը իհարկե ունի իր դերը, հատկապես հակահամաճարակային միջոցառումների, թեստավորման, ինքնամեկուսացման, կոնտակտավորների հայտնաբերման եւ նաեւ բուժման առումով, սակայն սա առողջապահական խնդիր չէ ամենևին, սա ընդհանրապես առողջապահական խնդիր չէ, սա ամբողջ երկրի խնդիրն է բոլոր երկրներում, սա համաշխարհային խնդիր է, որի դեմ պետք է պայքարեն բոլորը եւ բոլորը ներդրում ունենան զսպման մեջ։ Եվ հետեւաբար կարծում եմ, որ մեր հանրության օրեցօր աճող գիտակցությունը այս իմաստով, որ սա բոլորի խնդիրն է եւ բոլոր մարդիկ կարող են ներդրում ունենալ, ինչպես պարոն դեսպանը նշեց, դիմակով եւ ձեռքերը ախտահանելով կանգնեցնել կամ կոտրել փոխանցման շղթաները, մենք ունենանք ավելի կայուն վիճակ, նաև ես ուզում եմ մի հետաքրքիր բան ասել, որ այս խնդրում համեմատել երկրները շատ դժվար է, գրեթե անհնար, սկսած վարակակիրների թվի հաշվետվողականության տարբերություններից, թե որ դեպքերում
են համարվում վարակագիրներ, վերջացրած աշխարհագրական, մշակութային, բուժման պրոտոկոլների եւ այլն։ Եվ միայն վերջում, ամենավերջում, եթե կլինի օրինակ պատվաստանյութ այս հիվանդության դեմ կամ սպეციფიկ դեղորայք կամ դրանց բացակայությամբ մենք ի վերջո կունենանք էպիդեմիայի հետ նահանջ, կոլեկտիվ իմունիտետով, որը դեռ պարզ չի կլինի, կամ վիրուսի թուլացումով, որը էլի պարզ չի կլինի, նոր այդ ժամանակ կարելի է գնահատականներ տալ։ Արդյոք որևէ երկիր, որ երկիրը ավելի շատ տուժեց, այսպես, որտեղ բոլորն են տուժելու, ոչ մեկ հաղթած դուրս չի գալու, այդ ժամանակ հնարավոր կլինի գնահատականներ տալ, որ երկիրը ունեցավ ավելի մեծ կորուստ, թե մարդկային զոհերի տեսքով, թե տնտեսապես եւ թե այլ առումներով։ Հետևաբար մեր խնդիրը այս պահին շարունակական ջանքեր գործադրելն է թվերը ցածր պահելու, քիչ օրական դեպքեր արձանագրելու համար, որովհետեւ մեր հարգարժան պրոֆեսոր Մինյոնը արդեն մի քանի անգամ նշեց իր հետաքրքիր ձևակերպումը, ամեն 100 պացիենտից 15-ը հայտնվելու է հիվանդանոցում, նրանցից 5-ը հայտնվելու են վերակենդանացման բաժանմունքում եւ նրանցից 2-ը դժբախտաբար մահանալու են, չնայած ամենաբարձր որակի բուժօգնությանը։ Ու այս պրիզմայով, երբ որ մենք նայում ենք իրադարձություններին, ամեն ինչ ավելի քան պարզ է եւ մեր վարքագծի գիտակցված փոփոխությունն է բերելու այդ թվերի իջեցման, որտեղ պարտադրանքը կամ վարչական տույժը կամ նույնիսկ այլ տույժերը եւ հետապնդումները վարչական կամ քրեական չեն բերելու այդ փոփոխությանը։ Դրա համար է, որ օրինակ ես այս կոնֆերանսից, հեռուստակոնֆերանսից առաջ ինքս դիմակ էի բաժանում Երևանի փողոցներում եւ կոչ էի անում մեր քաղաքացիներին կրել դիմակ, ճիշտ կրել դիմակը, շնորհակալություն է հայտնում նրանց այդ պատասխանատու վարքագծի համար եւ ես ինքս տեսնում եմ այդ փոփոխվող վարքագիծը։ Իդեպ, եթե անդրադառնամ համաճարակաբանական վիճակին, առիթը օգտագործելով, ուզում ասել, որ բացարձակ թվերի առումով մենք վատ վիճակում ենք, այսինքն կայուն վատ վիճակում ենք, բայց միտումների առումով մենք չեմ ուզում շատ օպտիմիստ երևալ եւ դրանով զգոնություն իջեցնել, բայց մենք այդ առումով դրական միտումներ ենք տեսնում, որովհետեւ ամեն օր աճող ամեն օր արձանագրվող նույն բացարձակ թիվը դա ավելի փոքր տոկոս է նախկին օրվա թվի համեմատ։ Այսինքն մենք ունենք իջեցող տեմպ օրական աճի տոկոսային առումով, ինչը չի նշանակում, որ մենք չպետք է այն ավելի իջեցնենք, մենք պետք է բացարձակ թիվը նույնպես իջեցնենք, բայց ամեն դեպքում միտումները տանում են դրան ու մենք պետք է շարունակաբար ինտենսիվ ջանքեր գործադրենք դրան հասնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, քանի որ մեր ժամանակը սպառվում է, մենք դժբախտաբար չենք կարող անդրադառնալ մնացած հարցերին, բայց ուզում եմ նշել, որ սա եզակի մամլու ասուլիս էր այն բանով, որ մենք կարողացանք բոլորին բերել մի հարթակում եւ հատկապես, որ հարցերը եկել են մեծամասնաբար Սփյուռքում գործող լրատվամիջոցներից եւ շնորհակալ ենք բոլորին։ Պարոն Սինանյան, կուզեք փակման խոսքեր ասել։ Կարճ կապեմ, գիտեմ, որ նախարար Թորոսյանը շտապում է, կրկին ուզում շնորհակալություն հայտնել բոլոր մեր գործընկերներին, շնորհակալություն հայտնել իրենց համագործակցության համար, իրենց ջանքերի համար, ուզում եմ մեր բոլոր բուժաշխատակազմին նաև շնորհակալություն հայտնել, որովհետև ես գիտեմ մարդիկ գիտակցում են, թե որքան հյուծված եւ որքան ծանր աշխատանք են նրանք տանում ռիսկային եւ այդ ամենը հանուն մեր բոլորի առողջության։ Շատ շնորհակալություն եմ հայտնում նաեւ պրոֆեսոր Մինյոնին, չգիտեմ իրեն կտեսնեմ մեկնելուց առաջ թե ոչ, պարտեի իրեն հետ ծանոթանալուն, նաեւ մեր երկու դեսպաններին կրկին շնորհակալ եմ, ես ձեզ կտեսնեմ համոզված եմ շարունակաբար եւ հուսանք, որ մեր համագործակցությունը կշարունակի մնալ արդյունավետ եւ ունենա իր ցանկալի արդյունքները։ Շնորհակալություն պարոն Սինանյան, շնորհակալություն բոլորին եւ այսպիսով ավարտում ենք մեր ասուլիսը։ Շնորհակալություն եւ բարի երեկո բոլորին։
you. Thank you. Thank you, everyone. Thank you. Masks back on. Start wearing your masks. Exactly.